Մեր Աստծուն, Փառք ամենակարող Աստծուն, Արժանը, Փառք Տիրոջը, Փառք, Փառք, Փառք մեր Աստծուն, սիրելիներս, Աստված արժանյա ոչ Փառքին, ամեն, Փառք Տիրոջը, Տեր օրհնի քեզ, ես վերջերս սիրում եմ ես հարցը տալ, ո՞ւմ են զորով բերել. Ca mart vor zorov echila, ce ruzum bai zberet, sunt cicat în smart. Ai mart hice e zorov mart pe rum ce mască. Basmen e chiar să-mi hapum tanumen zorov mart ca în șerumen, nici în anum cicat în smart.
Փարքտիրո չէ, տերօրհնի քեզ։ Կարաս կողքին տասես, ա դե ընտանիք ենք, էլի հո զորով չի, ուն որ կարաս նստես, ասի էլի, տերօրհնի ձեզ, օրհնված լինեք, հրաշքներ։ Տերօրհնի ձեզ, ողջունում եմ միանգամ եւս բոլորիդ, շատ լավ է կարել, որ եկել եք, հանգարտ չփոշմանես, միշտ արի սիրելիս։ Շատ կարևոր է, որ դու տիրոջ տանը լինես։ Մի երկու օր առաջ մի հատ եղբոր հետ էի խոսում, ասում է, ինչ ապաշխարել եմ, իմ համար այդ ես իմիջ դեպք ա եղել, որ տիրոջ տանը չլեմ, այնքան դուրս եկավ, որ մարդը որոշում ունի։ Ես հիշում եմ, մի անգամ մենք Աննայի հետ նոր էինք ընկերություն անում, հարսանիք պիտի գնայինք, թե արդեն նշանված էինք, չեմ էլ հիշում, հարսանիք պիտի գնայինք, հարազատ մարդու հարսանիք էր, բոլորը, որ ասում են, ոտքերը դրեցին մի կոշիկի մեջ, ես ու Աննան դրեցինք մի կոշիկի մեջ, որ կիրակի մենք ծառայությունը կանենք, ժամը 12-ին կծառայենք, ծառայությանը կմասնակցենք, այն վաղ մենք հովական ծառայություն չունեի, կմասնակցենք, նոր հետո կգնանք տուն, տնից կգանք, ինչ ուզում եք արեք, մենք ժամը 12-ից խնամուտուն գնացող չենք, մենք գնում ենք տիրոջ տուն, ամեն, Աստված օրհնի խնամում, բայց մենք տիրոջ տուն ենք գնում, Փարք Տիրոջը, այնպես որ օրհնված լինես, շատ լավ ես արել, որ եկել ես, ով էլ որ մեզ դիտում ա, շատ լավ ես անում, որ դիտում ես, ինչ ուզում ա խոսան, դու քո գործ նրա, ոչ մեկին նայի, նայի քո Աստծուն, նայի քո սրտին, հա, սիրտը մեր երբեք մեզ չի խաբում, այնպես Տեր օրհնի բոլորիդ, ամեն մեզ նայողի, թող Աստծո օրհնությունը ձեր ընտանիքների վրա լցվի, թող Տիրոջ հրաշքները լինեն ամեն մեկի տան մեջ, ելնելես, ձեզ էլ ա սա վերաբերվում, օրհնված լինեք, Փարք Տիրոջը, Փարք Աստուն, այսօր մի լավ նախաբանով եկա, այսօր մի հատ այսպես բան թեմայի մասին եմ ուզում մի քիչ կիսվեմ հետներդ, այդ թեմայի գլխավոր էմբլեմը գիտեք ինչն է, աշկի ուլունգը, հա, գլխավոր նշաբնաբանը, խորհուրդը աշկի ուլունգն է, ու ես մի քիչ խոսելու եմ, մի քիչ ուրիշ կողմից կգամ, բայց շատ կարևոր բան եմ ուզում ասեմ, ես շատ եմ հանդիպում քրիստոնյաների, որոնք ընկնում են դժբախտությունների մեջ, օրհնությունից հետո միանգամից, կա պատճառներ, որոնցից մեկի մասին այսօր ես ուզում եմ խոսամ, պատճառները մի քանիսն են, բայց մեկին ուզում եմ այսօր անդրադառնամ անպայման, եւ կարդամ առաջի թագավորած երկրորդ գլխից, Աննայի աղոթքն է, երրորդ խոսքում ասում է, այլևս հպարտությունով մի պարծենակ եւ ձեր բերանից մեծաբանություն դուրս չգա, մեծաբանությունը գիտես որն է, այն որ Գողիաթը վերեր կացի ասում էր, ուրա չկա մեկը ճղեմ, հա, այդ մեծաբանությունն է, որովհետև Տերը գիտությունների Աստված է, նա կշռում է գործերը, տեսեք, ասում է, այլևս հպարտ մի խոսացեք, ձեր բերանից մեծաբանություն դուրս չգա, ամեն մեծաբանության պարծենկոտության հետևում կործանում կա սիրելիս, հա, երբ որ դու սկսում ես ոչ ճիշտ ազատագրեր բաներ շուրթերից հետ, քայլեր անել անձնական, երբ որ ինչ-որ մի տեղ ուզում ես ցույց տաս, ինչքան լավն ես դու, կլինի խոսքով, կլինի տեսքովդ, կլինի վարածդ մեքենայով, երբ որ ուզում ես պարծենալ, դա շատ վտանգավոր է, դու մտնում ես շատ վտանգավոր դարձի ելիս, այսօր ես մի քիչ դրա մասին խոսալու եմ, ին երրորդ խոսքում Աննան շարունակում ասում է, նա կպահի իր սուրբերի ոտքերը, բայց չարագործները մութի մեջ կպապանձվեն, որովհետև մարդը ուժով հաղթող չի, մենք ուժով չենք հաղթում եւ մենք չենք ապրում նրա համար, որ մարդկանց պարծենանք, թե ինչքան ուժեղ ենք, ինչքան զորավոր ենք, ինչքան հարուստ ենք, կամ չգիտեմ, ինչքան սիրուն ենք եւ այլը եւ այլը, հա, շատ վտանգավոր դաշտ է, երբ որ քրիստոնյան մտնում է պարծենալու դաշտ, չկա աստվածաշնչում մի հատ տեղ, չկա այս գրքի մեջ մի հատ տեղ, որտեղ աստված ասի, քիթը տնգի մանարի, դու վերջն ես, այդպես բան չկա, դա վտանգավոր է շատ, երբ որ քրիստոնյան մտածում է ինքը վերջն է, գիտես, ինքան վատ է վերջը լինելը, Աստված սկիզբն ու վերջն է, դու որ եթե մենակ վերջն ես, վերջը ամենածայրն է, ոչ մեկի պետ չէ վերջը, հա, մենք պետք է մեր տիրոջ հետ լինենք, մենք այնքանով ենք վերջը, ինչքան Աստծո հետ ենք, հա, որտեվ ինքն է, համ սկիզբը, համ վերջը, եւ երբ որ մենք սկսում ենք մեր կյանքով պարծենկոտ լինել, ցուցամոլ լինել, դա վատ բան է ազատագրում մեր կյանքի վրա սիրելիս, ընդհանրապես պարծենկոտությունը, կարաս գրես քո մոտ, պարծենկոտությունը քո օրհնության թշնամին է,
ցանկացած տիպի պարծենկոտություն դա քո օրհնության թշնամին է։ Աստված հպարտ պարծենկոտ մարդկանց չի սիրում։ Հաճախ մարդը կորցնում է Աստծո տվածը իր լոպազության պատճառով։ Ես սա մի քիչ կանդրադառնամ դրան։ Մարդը կարա Աստված կարա քեզ օրհնի մի բան, դու լոպազանելու պատճառով կորցնես, այն ինչ Աստված քեզ օրհնել է։ Մեկ-մեկ հարցնում են, ասում են, հովիվ, իսկ այն որ ասում են, աչ կկպնի, աչքով կտան, այդ իրական է։ Լսել եք, չէ՞, շատ են ասում, որ այ աչքով տվեցին, բայց դա գործում է։ Այո, իրական է, սիրելիս։ Չեմ ուզում քեզ վախացնեմ, բայց դա իրական է։ Ուղղակի աչք չի կպնում, չարն է կպնում։ Մարդիկ ասում են, աչք է կպնում, բայց իրականում չարն է կպնում, ոչ թե աչք է կպնում։ Մարդու արած սխալ քայլերի միջոցով քրիստոնյայի արած պարծենկոտության, լոպազության, մեծաբանության, ոնց որ Աննան էր ասում, հա, մեծաբանության պատճառով կարա աչքը կպնի իրան։ Մեկ-մեկ քուրիկներ կան, որ նենց են անում, որ սաղ աշխարհը իմանա, որ իրա մատանային բրիլյանտա ու մի կարատ ամենաքիչը։ Եթե կողքինը չի էլ իմանում, աշխատում ես գոնը 5 անգամ սենց հանես, որ այդ փայլը աշկը ծակի, որ տեսնի, չես տենում ինչ մատանիակը, որ տենց անուշադիր ես դու, հա լավ, երևի չես հասկանում, հա, քրիստոնյայի համար չի պարծենալը սիրելիս։ Մարդիկ էլ կան ասում են, ես տենց բաները չեմ հավատում, աշկ կպնի, թուխտուկ իր, լսել եք, չէ, ասում են, ես չեմ հավատում, կպնի, ինձ աշկ չի կպնի, լսի, հավատանք, չհավատանք, հոգևոր պրոցեսները գործում են։ Երբ որ դու հեռախոսդ վերցնում ես ու զանգում ես աշխենին, երբ որ այդ սխմում ես այդ զանգելու կոճակին, դու հավատաս, չհավատաս, այդ ինչ որ միկրո լարեր են ասում, չգիտեմ ինչեր են ասում, այդ բաները գնում են այդ բջջային, բջիջները, հա, ինչերը գնում են, ես իմ որտեղ ոնց են անում, ես իմ ուր են հասնում, ու աշխենն ասում է, «Ալո»։ Ու դու իրան լսում ես, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, եթե կոճակը սխմել ես, պրոցեսը սկսվել է։ Երբ որ հերուսացույցի հերակառավարման վահանակը, հայերեն ասեմ, դու սխմում ես, հա, ուզում ես հավատա, ուզում ես մի հավատա, սխմել ես 7-ը, 7-րդ ալիքն է միանալու, չես տենում դու այդ գնացող, այդ ով գնաց, ու միացրեց, խի միացրեց, դու պրոցեսը արդեն միացրել ես, ամեն պրոցես ինքը միանում է, նույնը երբ որ դու ինչ-որ մի լոպազ բան ես անում, գիտես ինչ ես անում, դու այդ կոճակը սխմում ես քեզ աշկով տալու։ Հա, երբ որ ինչ-որ մարդկանց համար, ինչ-որ մի բան ցույց տալու համար մի բան ես անում, չէ, դու այդ կոճակին սխմում ես, հա, ու խնդիրը սկսվում է։ Այսօրվա խոսքը այսպես են վերնագրել, աչքով են տվել, լինում է, չէ, ասում են, աչքով են տվել, ցաղ գործերը թարսվել է, ու իրական է դա, սիրելիս, իրական է, մինչև էդ այնքան լավ էր, սենց էր, սենց էր, սենց էր, եթե ուզում ես աչքով չտան, մի պարծեցի։ Սա վերաբերվում է ամեն մարդու, կապ չունի, դու հավատացյալ ես, անհավատես, ով ուզում ես եղի, եթե ուզում ես աչքով չտան, մի պարծեցի։ Երբ որ դու պարծենում ես, գիտես ինչա տեղ ունենում, պարծենալու հոմանիշը գիտեք ինչն է, հպարտությունը։ Երբ որ դու հպարտանում ես, սխալ զորությունը ազատագրում, որովհետև ասածությունը չի ասում, Աստված հպարտներին հակառակ է կենում, Աստված հպարտների հետ չի։ Երբ որ մարդը սկսում է պարծենալ, որ բան ու գործ չունես, ընդհանրապես հեռախոսի հետ կապ չունես, բայց անպայման ուզում ես կողքինը ցույց տաս, որ հեռախոսդ iPhone 18 է, անպայման պետք է տրաքացնես իրան, ես հանում ես, մի հատ չգիտեմ ինչ արեցիր, ես անպայման մի հատ էլ հետևը վրացրեցիր, որ տեսնի քանի հատ կամերա ունի, որ հասկանա լուրջ հեռախոսա քո ձեռը, հանեցիր, դրեցիր, հա, ոնց որ թե, բայց ինչ արեցի, ինչ անմեղ լոպազություն էր, գիտես, եթե քո քայլը կողքինին տրաքացնելու համար է, անմեղ լոպազություն չի։ Եթե դու մի բան ես անում, որ ուզում ես կողքինի մոտ բարձենաս, այն բառը դուրս եկավ մի հատ էլ կարդամ Աննայի ասած, մեծաբանություն դուրս գա քո մոտից, հա, եթե ուզում ես մեծաբանություն անես, այն լոպազություն չի, սիրելիս, դու արդեն ոնց որ դու մտել ես հոգևոր աշխարհ։ Մարդիկ էլ գիտես ինչ են անում, մարդիկ սխալ նախանձով են լցվում քո հանդեպ, երբ որ սխալ նախանձով են լցվում, զորությունը ազատագրվում,
վատ, չարի կոմից, այդ էլ գալի քեզ խփում ա, գալի քեզ խփում ա, ասում ես, տենաս ով աշկով տվեց, ում աշկը կպավ, դու պատկերացնում ես, մի հատ բրունց կա դուս եկել ինչ-որ մեկի աշկի մեջ, ու դու եկավ ու խփեց քեզ, ում աշկը կպավ ինձ, իրականում բրունց դուրս չի գալիս, բայց չարուժ է ազատագրվում, որն է սկսում ա իր գործնարար գործունեությունը, հետո ասում են, գործերը այնքան լավ էր, ամեն ինչ լավ էր, թե ում աշկը կպավ, սա խառնվեց իրար, ում աշկը կպավ, ուրիշի աշկը ուզում էր տրաքացնել, իրան կպավ, շատերն են գիտեք, որոշ խելոք մարդիկ, Հայաստանում մանավանդ, մանավանդ մուսուլմանական երկրներում, բան են, հակաթույն են մտածել աշկի, դեմ աշկի ուլունք են կախում, մամեն մաշալլահները իրանց են մեծ ու կապուտ, հա, աշկի ուլունք են կախում, մտածում են, թե մի ձև դեմը առնենք, հետ տեսել եք, չէ, ամենամեծ ավսուրդը գիտես որն է, որ հայերը մեքենա են առնում նոր, խաչը ու աշկի ուլունքը իրար հետ տանում են, ասում են, տանեմ մի հատ հոգևորական օրհնի, որ աշկ չկպնի, դու պատկերացնում ես, աշկի ուլունքը գիտեք ինչ է, ինքը ապակի է, ես իմ երկար հոգևոր կյանքի ընթացքում մի հատ նրբություն եմ հասկացել, դևերը սիրում են ապակի, շատ հաճախ, երբ որ ինչ-որ ազատագրում ա գնում, մի բան ա գնում, իրանք խառնում են իրար, ապակի են ջարդում, նկատել եք, ասենք, ես ինչը տրաքեց, տունը վազը դրած տրաքեց, սերվանդի մեջի վազը մեկ է փշրվեց, ոչ մեկ ձեռ չեր տվել, իրանք սիրում են ապակի, այդ ապակին է, որ դու կրում ես, իրանց հետ ման ես տալի, ոնց որ գիտես ինչ, այն որ պուճուր շնիկներ կան է, բուն ես առնում, հենց մեջ հետդ ման ես տալի, մեքենայի մեջ, ձեռքումդ, մեկ-մեկ տեսնում ես քուրիկները, հենց ինքնաթիռ պիտի մտնեն, նայում ես, տեսնում ես ինքը տեղով 18 կիլո է, բայց իրան համոզել են, որ իրա ձեռքի այդ պուճուր շունիկը մոդա է, ու այդ բունիկը պիտի բռնի շունիկ, ու ինքը կրուտո Երևան, հենց մոդայի Երևան, նայում ես, տանջվելով, քրտնելով ման ա տալիս, որ բոլորը տեսնեն, ինքը շնիկով տիկինն է, մոդայի մեջ է, հա, հիմա նույն այդ աշկի ուլունգն ա, գիտես, դու քո դևիկին աշկի ուլունգի մեջ ման ես տալի հետդ, հետդ ա, ապակու մեջ հանգիստ նստած ա, սպասում ա, երբ տրաքացնի, մտածում ես քեզ օգուտ ա, պարզվում ա, վնաս ա, խաբե համոզել են, որպեսի կարողանան, գիտես ինչ, այնքան կարևոր ա, որ դու ամեն ինքնաթիռի համար գիտեք ինչն ա կարևոր, ամենակարևոր բանը գիտեք որն ա ինքնաթիռի համար, վայրեշկի տեղ ունենա, եթե չունեցավ, այդ ինքնաթիռը կորավ, դու պատկերացնում ես, պրծավ, դրա համար օդանավակայան, որ սարքում են, գիտեք ինչ են սարքում առաջինը, վայրեշկի տեղ, եթե վայրեշկի տեղ չկա, դա օդանավակայան չի, հիմա տեսեք, ամեն դևի համար էլ ա վայրեշկի տեղ պետք, այդ աշկի ուլունքը, այդ ապակե կտորը, շատ լավ տեղ է իջնելու, երբ որ երեխեն նոր ծնվում ա, տանում են աշկի ուլունք են օրհնում, կապում են ձեռից, գիտեք ինչ են անում, օգնում են, որ վայրեշկի տեղ լինի, հա, առանց հասկանալու, մտածում են, թե աշկով չտան, այնինչ աշկը բերում են, կապում են երեխուց, իրանք ես սիրում են, ասեմ, ապակում են, շատ են սիրում, ես մի անգամ, չգիտեմ, ես պատմել եմ, թե չէ, մի հատ եղբայր, ամուսիններ զանգեցին, մուսուլմանական մի հատ երկրից, անունը չտամ, բայց ինչ կլինի, ամուսինը շատ հիվանդ է, խնդրում եմ աղոթեք, Հովիվ ջան, հայ են իրանք, երբ որ աղոթեցի, արդեն չեմ հիշում, կարծեմ ոտքի մեջ էր շատ ուժեղ ցավ կար, ոտքը տաքացավ, կամ ստամոքսներ, կամ ոտքներ, չեմ հիշում արդեն, ոտքը տաքացավ, դե հերակա, հերախոսով աղոթում եմ, մեկ էլ մի քանի րոպե հետո զանգեցին, աղոթեցինք, հաջող, հաջողություն զանգեց մի քանի րոպե հետո, կինը սենց անում, է, Հովիվ գոր, մի է բան հարցնեմ, ասում ասել, այն որ աղոթում էինք, ասում ամուսնուս ոտքը տաքացավ, ինչ-որ բան ա սկսել, ցավը անցավ, բայց մի բան չհասկացամ, ասում ա, մեր խոհանոցում բոլոր ամանները, ափսեները այսպես նորմալ դասավորված էին, ինչ որ մեկը ձեռով տվել է ամբողջը, մենք դալիճում նստած խոհանոցում ամանները ընկան ամբողջը փշրվեցան, ասում դե չարը գնացել ա, վնաստայինքը շուշեղենի հետ սեր ունի, էլ կարողանում ա, շուշեղենի հետ գործ անի, մենք որ նոր ենք սկսել այդ հեռուստատեսությունով, YouTube-ով մեր հարց ու պատասխանները, առաջի հարց ու պատասխան արեցինք, տապանում էինք, իջանք ներքևը դահլիճում նստեցինք, մեկ էլ խոհանոցում, որ
ոչ մի բան միացրած չի, ասենք 6 ժամ, ոչ մեկ ոչ մի բան չի միացրածել։ Այդ պլիտայի, որ տաքացուցիչի, որ վրա ճաշեր են եփում, վրայի բրոնիա ապակին, որ ինքը բրոնիա է, տրաքեց կուխնյայում, խոհանոցում, մտա խոհանոց, ամբողջ տվել էր պատերին, փշուր փշուր էսքան։ Այսինքն իրանք, որ խառնում են իրար, վնաս չունեն տալու, ապակու հետ գոնե կարողանում են հախից կան, հա։ Հիմա դու այդ ապակու մեջ դնում ես, պահում ես վրա, դու մտածում ես, ինչի աշկից կպայի։ Սիրելիս, բացի Աստծուց, ոչ փուշ, ոչ նալ, ոչ աշկի ուլունք, քեզ չի կարա պահի, մենակ Աստված կարա պահի։ Փառք Տիրոջը, մարդը ինչքան շուտ է սա հասկանում, այնքան տեղ չի թողում սատանային, ինչքան շուտ չհասկացավ սա, ինքը փորձելու է, այդ իմ ասած, օդանավակայաններ սարքի դևերի համար, նալն է դնում, այդ նալը, որ ասում է, օգտագործած նալ անպայման, օգտագործած չեղավ, օգուտ չի, նալը խեղ ձիուն օգուտ չի տվել, պատկերացնում ես, ինչ տանջելը տանջել, այդ մարդուն օգուտ կտա, բերում են, դնում են տան վրա, կամ փուշը, դու նայում ես փշին, հասկանում ես, կպա կծակի, բերում են տունը, փուշ են դնում, որ ուրիշքի աշկը ծակի, պատկերացնում եք, այդ փուշը բան ասեն, ինչ են ասում, ես վերջերս իմացել եք, այս թազա բանկա այդ, իսկուստվինի ինտելեկտ, արհեստական ինտելեկտը, հա, ինքը ամեն ինչ հասկանում է, ամեն ինչ ամենի տեղ անում է, սա գրավելու է, ինտերնետ, բան մորանալու է, սա հանգնելու են դրանով, էդի անցնենք մի կողմ, հիմա տեսեք, իմ մոտ նես տպարությունը, որ մարդիկ ինքան ուժեղ հավատացյալ են, որ մտածում են, որ այդ փուշը, որ տունը դնում են, իսկուստվինի ինտելեկտ ունի, պատկերացնում եք, այդ փուշը գալիս է, մարդիկ, որ մտնում են տուն, մտածում են, սրա աշկը լավն է, սրան ձեր չտամ, սրանը վատն է, կանի ծակեմ, չէ սատան անդամ է, սրան աշկը ձեր չեմ տալ, աշկի դրել ենք տունը փուշը, որ ուրիշի աշկը ծակի, ու այդ փուշը հասկանում է, տնեցին են ձեր չեմ տալու, նա թե աշկերը ծակելու եմ, պատկերացնում եք, ուր ենք հասել, ինչի ենք հավատում, այդ նույն մարդում, որ ասում ես Հիսուսին հավատա, ասում է, ահ, հետ ամնաց, ուզում ես, նայում ես, ասում ես, ինչ ասես, լավ ես մարդուն, հելը փուշին հավատում է, Հիսուսին չի ուզում հավատա։ Բայց ես ուզում եմ ավելի շատ խոսամ պարծեն կոտոցնին, սիրելիներս, հա։ Երեմիա 49:4, գիտեք ինչ ասում Աստծո խոսքը, ինչ ես հովիտներով պարծենում, մի անգամ ես դառը բան ասում, հովիտդ ջրի պես գնաց, ով ավստամ բաղջիկ, որ ապավինել էիր քո գանձերին, ասելով, ով է գալիս ինձ վրա։ Տեսեք, ասում է, ինչ ես հովիտովդ պարծենում, գնաց, ձերցդ գնաց։ Տեսեք, մի ռոպեում մարդու պարծեն կոտությունը մի ռոպեում կարա իրան կործանի, մի ռոպեում, ու էլ եմ ասում, կապ չունի, դու հավատացել ես, թե անհավատ, եթե պարծենում ես, եթե ինչ-որ մի բանի մեջ ուզում ես դիմացինիդ ցույց տաս, որ դու իրանից ավել ես, ավելի խելոք ես, ավելի շատ ունես, ավելի շատ հնարավորություն ունես, դու դուրս եկար քրիստոնեական ապահովության գոտուց, դուրս ես գալի, որտև այդ ամեն ինչը Աստծո խոսքին դեմ է, երբ որ ինչ-որ մի բանով ուզում ես պարծենալ, դու դուրս ես գալի գոտուց, ասում է, ինչ ես պարծենում հովիտներովդ, այնենց հովիտներով եմ, հովիտը ջրի պես գնաց ձեռիցդ, ջուրը ոնց է գնում ձեռիցդ, որ լսնում են ու գնում ա, չես աղ, պատկերացնում ես, ասում է, ունես վասկդ գնաց վրիցդ, որովհետև ապստամբ ես դու, ապավինել ես քո գանձերին, պարզվում ա, պարծեն կոտությունը ապստամբության նման բան ա, երբ որ պարծեն կոտես, ասում է, ապստամբ ես դու, հիմա դու կասես, բա ասենք կյանքումս լավ բան ա եղել, ցույց չտամ, Աստված ինձ մեքենա ա օրհնել, չվկայեմ, չերես, եթե Աստծո փառքի համար ես վկայում, վկայի, ոչ միայն մտածի վկայում, թե չվկայում, պարտադիր վկայի, ասա, տես Աստված 7 տարի աշխատում է, մի հատ մոտոցիկլետ չկարացա առնեի, բայց Տիրոջս ապավինեցի, վերջի մոդելի մեքենա ա ինձ տվել, վկայի, դրա մեջ վատ բան չկա, եթե վկայում ես ոչ թե հարևանի սեղմելու համար, այլ հարևանի ցույց տալու համար, որ Աստված ամենակարող է, դու էլ կարաս ունենաս, եթե գաս Տիրոջ հետևից, հա, եթե մոտիվը ճիշտ է, դա օրհնություն է, բայց եթե ուզում ես անպայման բոլորին նախանձը գրգռես,
նոր մեքենա ես առնում, երկրորդ օրն այ մարդ, ես ինչ աշկեր կպավ, քշում էինք, գնացել էինք, հա ինչ մի քիչ գազ տվեցին, գնաց, շուռ եկավ, տրակեց, հազիվ փրկվեցինք. Այդ չբերեիր առաջի օրը թաղամասի կենտրոնում կանգնածներ հարևանների տրակացնելու համար, երկրորդ օրը չէր տրակի. Սա հոգևոր պրոցես է, ինձ ցանես, այն էլ կհնձես. Եթե բերում ես ու ունես մեկին տրակացնես, վաղը ինքը կտրակի. Հա, շատ կարևոր է սա հասկանալը, մեր գործը չի պարծենալը, սիրելիս. Քրիստոնյայի գործը չի ինչ որ մեկին բան ցույց տալը նախանց գրգռելու, տրակացնելու համար։ Վատ գոտի է, Աստվածաշունչը երբեք չի ստում, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Ինչի եմ այսքան ասում։ Ես շատ մարդկանց պատմություններ ունեմ, որ Աստված օրհնելա, մեկը տենում ես մի շաբաթ հետո, այն որ ասում է դժոխ կշուռ եկա վրեն։ Օրհնած բան չմնաց, ու չի հասկանում ինչի է եղել։ Որտեղ օրհնածը չեն կարողանում հասկանանք ինչի համար օրհնե։ Աստված ո՞ չի ուզում քեզ կանֆետա, որ կողքի հարևանի տերեխեն կանֆետ չունենալու պատճառով տեսնի քո կանֆետը լացի։ Օրհնել ասի դու ինչ պապա ես, այնա իրան կանֆետ ունեն, ես չունեմ։ Չէսի Աստծո կամքը չի։ Աստված չի ուզում մեկին քցի, մեզ էլ բարձրացնի նրա համար, որ մեկին պայթացնի։ Այն էլ մեր ազգի մեջ լավ գիտեք, հայերը պայթելու համար մի հատ են։ Հա մարդիկան ապրում են պայթելու համար։ Նստած լուսամուտից նայում է, որ հարևանը ինչ բերես տուն, որ պայթի։ Անգամ այդ սում պայուսակները, որ տենում է ինչ-որ մի հատ լավ ֆիրմայի, ինչ-որ բրենդի պայուսակա պայթում է։ Դաժե մեջը կարա հաց լինի, բուխանկա լինի, ինքը մեկա պայթում է։ Մտածում է թանկարժեք կոշիկներ է, այդ ֆիրմային է սում պայուսակը։ Մարդիկ կան իրոք, պրոֆեսիոնալ պայթողներ են, բալկոնից նայում են, մորքուներ կան շատ տենց։ Մանավանդ Հայաստանում, բալկոնից հետևում են տրակելու համար։ Ու Աստված ուզում է, որ այդ մարդը պայթի։ Չէ։ Առաջի մնացորդը 16:35։ Ասեք փրկիր մեզ, ով մեր փրկության Աստված, եւ մենք մեզ ժողովիր եւ մեզ ազատի ազգերից, որ գոհանանք քո Սուրբ անունից եւ պարծենանք քո օրհնությունովը։ Տեսեք ինչ ասում։ Ասում է, պարծենանք, եթե պարծենելա, պարծենանք քո օրհնությունով։ Վկայելու համար, որ մարդկանց ասենք, տեսեք Աստված ինչ արա իմ կյանքում, ինքը կենթանի, հավատարիմ Աստված ա։ Ինքն է արել, ես չէի կարա ասենց բան անեի։ Ասում եթե պարծենանք, պարծենանք քո օրհնությունով, ոչ թե ցուցամոլությունով։ Ցուցամոլությունը գիտես որն է։ Ցուցամոլության մեծաբանության, պարծենկոտության հիմնական արմատը գիտես որն է։ Դիմացինի ցույց տաս, որ դու իրանից առավել ես։ Կապ չունի, առավել սիրուն ես հակնված, առավել շատ խելք ունես, առավել լավ մեքենա ունես, առավել սիրուն տուն ունես, ինչ ուզում ես լինի, առավել սիրուն կին ունես։ Նկատել եք հիմիկվա աստղերին։ Դուք նկատել եք իրանց մոտ այդ աստիճանը, իրանք կին չեն ընտրում, իրանք ուրիշին տրակացնելու էլեմենտ են ընտրում։ Այ մեզ տեն մեզ 75 տարեկան պապիկա, պուջուրիկ, մուջուրիկ, դեց արդեն ցամաքած, 20 տարեկան 2 մետրանոց աղջիկա կող, կամուսնացելա հետը։ Ինչի համար գիտես, որ բոլորին տրակացնի, նայեք իմ կիննով ա։ Դու հասկանում ես, որ իրա հետ կապ չունի, իրանք խոսալու բանը չունեն իրա հետ։ Այդ աղջիկը եկելա ուշքու միտքը մենակ ոտքերը ցույց տա, մոտ դանի գնա առաջ, ուղեղում ոչ մի ուրիշ ցանկություն չկա, իրա ուշքում պապիկ ապետ պապիկ լինի, մենակ էկրանի դեմը լինեմ։ Ատե ամուսին կին չկա, բայց դու ուզում ա պարծենա, որ ինքը հլը, գիտեք իրա մանկության երազանքը, որ այն ժամանակ հայտնի չէր, իրա կողքը ոչ մեկ չէր ուզում կանգներ։ Հիմա իրականացել ա, գումար ունի, հայտնի ա, դերասան ա կամ մեծ ա հարուստ ա, բերում կանգնացնում ա կողքի իր այս 48 տարի փոքր մեկին, որ պարծենա։ Այսօր աշխարհը ցուցամոլության մեջ ա, ամեն ինչ անի, որ ինքը երևա, որ ինքը եսիմով ա։ Պարծենամ, պարծենամ, ու դրա հետևը գիտես ինչն ա։ Այն աշկը գալիս է, որ ասում է բրունսկով, գալի, տալիս է, ու մեկի տեն մեզ ամեն ինչ խառնվեց իրար։ Բայց քրիստոնեին վայել չի։ Ասում է, եթե մենք պարծենում ենք, քո օրհնություններով ենք պարծենում։ Հարևանդ ասում է, հլը նա ինչ մեքենա ունեմ, ասում ես, հլը նայի ես ինչ Հիսուս ունեմ։ Դե արի խոսանք։ Հա,
Ասում են, նա ինչ տուն ունեմ, ասում ես, բա նա ինչ երկինք ունեմ. Ասում ես, գիտես, ասում ես, գիտես, մյուս տարի որտեղ եմ գնալու, ամառը գնալու եմ, գիտես, ես ուր հանգստանամ, դու չես էլ իմանում, ընտանիքով գնում ենք ես իմ ուր. Հա, ասում ես, մենք էլ ընտանիքով հազարամյակն ենք անցկացնելու տիրոջ հետ. Հա, մերը մի քանի օրով չի, այդ քո ասած սաղ տեղերը գնալու եմ ֆրամ, հազար տարի, որտեղ ուզեմ, ինչքան ուզեմ մնամ, հազար տարի հանգստանալու եմ. Եթե պարծենում ենք, իմանանք գոնե ինչով պարծենանք, այստեղ ինչքան ուզում ես պարծեցի, բայց երբ որ կանգնում ես կողքինդ, ասում ես, բա գիտես, ես այսինչ կղզիներում եմ հանգստացել, ասում ես, հա, մենք էլ երեք բադենում էինք, հա, դե այնտեղ այդքան էլ լավ չէր, մի քիչ գնացինք մի հատ էլ Պուերտո-Ռիկո, մեկի մարդս ասեց, չգնանք մի հատ, ես իմ Անտարկտիդայում մի հատ ես իմ ինչ կետի աշկից մի հատ բան ուտենք, բուլյոն. Ասում ես, գնացինք մի երկու օր էլ Անտարկտիդա, ու դու խոսալը նայում ասում ես, հալելույա, հա, ամեն, ո՞ւր մնաց այդ բարերը քո մոտ, բա հավատացյալ էիր այ մարդ, կետի աշկից ես խոսում, հա, թե պարծենում ենք, մետ լավ տեղ կա կարդամ, հա, Սաղմոս 44:7, այլ դու ես փրկում մեզ մեր թշնամիներից և ամոթ ես անում մեր ատողներին, Աստծով կպարծենանք ամեն օր և քո անունից կգոնեղանանք հավիտյան, թե պարծենում ենք Աստծով պարծենանք, Երկրորդ Կորինթացի 10:17 ասում է, Պողոս Առաքյալն ասում, ով որ պարծենում է, թող Տերով պարծենա, հա, ով որ պարծենում է, թող Տերով պարծենա, եթե պարծենում ես, բայց ոչ Աստծով, ոչ մի աշկերտում չի կարել քեզ փրկի, ոչ էլ նալու փուշ. Ես հասկանում եմ, մենք մարդ ենք, նորմալ է ասենք, երեխետ ընդունվել է, ուզում ես մի երկու բառ ասես, թորդ մի լավ բան արել է, ուզում ես զանգես, տատիկները հոգնացնում են բոլորին իրենց թորների արածով, վա իմացար երեխես ինձ արեց, վա չես պատկերացնում, թորս ասել է մամա, լավ էլ մաման լավ էր, բա որ առաջի մի տարին ինչ խոսում ա սաղ բարեկամները իմանում են, ես որը լես ասեց, այն այն մարդը երեխայակ խոսա, թողեք թող խոսա, էլի, նորմալ էլ սիրես, որ դու մի քիչ երեխովը, ծնողովը, իմ մաման ակադեմիայում աշխատել է մոտ 60 տարի, թե արդեն խառնում եմ, բայց շատ էր, 40-ից հասած ավել էր, ակադեմիան, գիտությունների ակադեմիան Հայաստանի իրան պատվոգիր էր տվել, ամենահին աշխատող որպես, այնքան էի պարծենում, գիտես մի քանի օր առաջ ինձ մի հատ էլի պատվոգիր են տվել, մի հատ տեղից, շատ բան տեղից, որ հայրենիքի համար շնորհակալություն, որ եւ այլ եւ այլը. Գիտես, ներսովս պարծենում եմ, բայց չեմ գցել Instagram, ասեմ, հլը նայեք, ու տենում եք ինչ տղա է, ինչի, ով որ պարծենում է, թող Տերով պարծենա, հա, ուզում ես երեխովդ պարծենաս, նայեք ինչ լավ բան արել, լավ ես անում, բայց մի արա կողքինիդ ապացուցելու համար, որ իրա երեխեն թերաճա, քոնը արդեն խոսում է, իրան 3 տարեկան է, հլը մենակ մամայի ասում, ամեն ինչ անես, որ իրան բացատրես, որ քոնը ավելի շուտ ա զարգացել, քոնը իրանից լուխովա, այս մեկինից ավելի լավնա, եթե պարծենում ես համեմատվելու համար, լավ չի, եթե ուղղակի սրտով, ինչ որ բան, երեխես ենքան լավ է, իրա խելքով աշխատես, տունը առել իրան, ընտանիքը կազմել, ենքան փառք եմ տալի Աստծուն, որ սենց լավ երեխա է, շատ լավ ես անում, բայց որ էտի ասում ես, որ կողքինիդ հիշացնես, որ իրա տղեն նարկոման է, լավ չես անում, դու արդեն սխալ բան ես ազատագրել հենց քո կյանքի վրա, այդ նույն քո երեխուն ինքը աշխովա տալ այդ րոպեին, հետո մեկի դեմ ես բան փոխվեց, դրա համար սիրելիս, եթե պարծենում ես, կամ տիրոջ օրհնություններով պարծեցի, կամ էլ հենց տիրոջով պարծեցի, ամեն, որ ասում ես, էլի փառք տիրոջը, ոչ որ ասում ես, ես այնքան գոհ եմ իմ Աստծուց, որ ինչ աղոթել եմ Տերը տվել է ինձ, աղոթել էի նորմալ երեխա տվել է, աղոթել էի, որ երեխեքս առողջ լինեն տվել է, աղոթել էի, որ խելոք լինեն տվել է, ըստեղ գիտես ինչ Աստծո անունն է փառավորվում, բայց որ ասում ես, իմ երեխեն էլ, դե պապուսը սկսած մենք սաղս բարձրագույն ենք ավարտել, ես էլ, երեխես էլ, մերս էլ, պապս էլ, սաղս մեր տանը սաղ, հա, ինտելիգենտ են, հա, հա,
մենք կարանք, մենք տենցենք, մենք ուժեղենք։ Գնաց, աստված չկա, բան չկա, դեմի կողքինդ էլ բանա, չկլասի ես իմով ա։ Այ դրանով բացատեցիր, քո պապը բանվոր էր, դու բանվոր ես, թոռներդ էլ բանվոր են մնալու։ Ոնց որ դու այդ բանվորի մեջ մի վատ բան կար։ Ավելի լավ նորմալ բանվոր լինի, քան թե քո նման ինստիտուտ ավարտած լինի։ Փառք Տիրոջը։ Երեմիա 9:23. Այսպես է ասում Տերը. Իմաստունը իր իմաստությունով չպարծենա, եւ զորավորը իր զորությունով չպարծենա, հարուստը իր հարուստությունով չպարծենա։ Դեք բանը ասում Աստված, ասում է հենց քիթը տնգեցիր կարկուտը խփելու է։ Հարուստը իր հարուստությունով չպարծենա, զորավորը զորությունով, իմաստունը իմաստությունով չպարծենա, ու մի անգամից պատասխանն է տալի. Այլ սրանով պարծենա, ով որ պարծենում է, թե հասկանում ու ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը, որ երկրի վրա ողորմություն, իրավունք, արդարություն եմ անում, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Պարզ է, չէ՞։ Ասում է, բան ունես պարծենալու, այնտեղ պարծեցի, որ իշքանով, որ դու ինձ հասկանում ու ճանաչում ես, այլ նորից կկարդամ, սրանով պարծենա, թե հասկանում ու ճանաչում է ինձ։ Եթե հասկանում ես Տիրոջը, եթե սա կարդում ես, հասկանում ես Տիրոջդ, ու սկսել ես ճանաչել իրան, այս սրանով կարաս պարծենաս, որ ես քեքի պատկերացնում, այս երկու օրը հենց հարաբերությունների մեջ եմ Տիրոջդ։ Շփվում եմ Էլդուսուս, քայլում եմ հետը սա, մտքումը սա, գիրկը բացում հետ սա, դու պարծենում ես Տիրոջով, որ ճանաչում ես իրան, որ հասկանում ես իրան, ինչ ա ուզում քեզ ասի, այս սրանով ինչքան ուզում ես պարծեցի, բայց էլի եմ ասում, մի պարծեցի ուրիշին քցելու համար, անգամ եթե Աստծո խոսքով ես պարծենում։ Ես մի անգամ մի տեղ էի, մի եղբայր, նստած ենք եղբայրներով, մի հատ անհավատ տղա է, այս եղբայրս այնքան լավ եղբայր է, բայց իրան Հիսուս է քարոզում։ Գիտեք, լավ է քարոզում, բայց գիտեք ոնց է քարոզում։ Ես մաքուր եմ, դու կեղտոտ ես։ Ես Հիսուսին ճանաչում եմ, մաքուր եմ, դու կեղտոտ ես։ Արիստե մաքրվի։ Վերջում այդ տղան չընդունեց տենց էլ, ինչ ասեցին, գնաց։ Ինձ հարցեց, ասում է, բայց ի՞նչ ընդունեց։ Ասում, գիտես ի՞նչ ընդունեց, որտեղ դու ստե կանգնել ես, իրան ասում ես, այ կեղտոտ, այ կեղտոտ, ստեյա մաքրությունը, նայ մենք իշ մաքուր ենք, արի մեր մոտ կմաքրվես։ Ասեմ, դու սխալ դիրքից ասեցիր, դու ոչ թե ուզում էր իրան բարձասներ, դու պարծենում էր, որ ինչքան բարձր ենք մենք։ Ասեմ, ոչ թե ստեյս պտի ասեր, մենք սպիտակենք, դու ցեխ ես, քո գործը գիտես որն, ասեմ, պտի իշներ ներքև խոսարուդ ընթացքում, իրան գրկեր, իրա ցեխի մեջից հաներ իրան մեր մոտ, այստե բերեր, հա, այս է կարևոր։ Ոչ թե ես կանգնեմ, ասեմ, գիտեք, ես ինչ մաքուր եմ, սուրբ եմ, այ մարդը հերվից նայում է, ով չգիտի, որ մի կեղտոտ մարդը չգիտի, որ ինքը կեղտի մեջ է, ինչ մեղավորը չգիտի, որ ինքը մեղքի մեջ է։ Հիմա պատկերացրեք, մեկը այսօր եկել է առաջի անգամ, շատերն են եկել, պատկերացրի, մեկը այսօր եկել է ամենավերջի կեղտերի մեջ, ինքը իրանից զզվում է, այստեղ միտեղ նստել է, ամանչում է, սկինա ես կոմ, ինքը գիտի ով է արդեն, ինքը եկել է մաքրվի, եթե բեմից էլ ես ասեմ, այ կեղտոտը ինձ նայի, հլա քեզ նայի, այդ մարդը թողելու է գնա, այդ մարդը ինձից լավ գիտի, որ այսօր եկել է մաքրվի, ոչ թե եկել է մի անգամ ևս հիշացնեն իր կեղտերը, հա, դրա համար եթե անգամ Տիրոջով պարծենում ես, պարծեցի ոչ թե ուրիշին գցելու համար, այլ ուրիշին բարձրացնելու համար, որ գիտես ինչ Աստված ունենք, արի գնանք իր մոտ, այն որ ասում ես, լսի մորքուրիս տղեն գիտես ով, արի տանեմ ծանոթացնեմ հետը, այդ հետ ես գիտես ինչ Աստված ունեմ, արի տանեմ ծանոթացնեմ հետը, ես իրան ճանաչում եմ, ուզեմ դու էլ ճանաչես, ասում է, ով որ պարծենում է, թո սրանով պարծենա, որ հասկանում ու ճանաչում է ինձ, վերջում էլ ասում է, որ ես սրանց եմ հավանում, ասում է Տերը։ Ուզում ես Տերը քեզ հավանի, հերիք է հագուստով ու նոր մեքենայով պարծենաս։ Մի հատ խորհուրդ տամ, էլի, տնական սենց, բոլորի, ձեզ էլ, լսողներին էլ, մի հատ ուղղակի ուզում եմ խորհուրդ տամ,
դժվարա սուսուփուս վայելել տիրոջ օրհնությունը։ Չես կարա սուսուփուս վայելես տիրոջը։ Այնուամենայնիվ մի միլիոնա տվել, միլիոնը սուսուփուս վայելի, 20 հատ մեքենա է տվել, 20-ն էլ սուսուփուս վայելի, 20-ն էլ գարաժում պահի, մի հանի բոլորը թաղամասում շարի։ Ես մի հատ ընկեր ունեի, թաղամասի բնակիչներով աֆիցիալ դիմում էին գրել, աֆիցիալ քաղաքապետարան, որ մեր բոլոր թաղամասի կայանատեղերում, այս ամբողջ տարածքում, իրա մեքենաներն էին շարած։ Երևի մի 7-8, 10 հատ մեքենա էր շարել թաղամասում։ Եկան զորով հանեցին։ Չես կարա սուսուպուս վայելենք։ Այ մարդ, լավ մատանի են քեզ տվել, լավ։ Լավ մատանի են տվել, ինչի համար, որ ուրիշին ցույց տաս, թե քո համար։ Եթե տվել են, ուզում ես ուրիշին տրաքացնես, դա վտանգավոր է։ Մի օր ձեռդ կտրաքի այդ մատանին։ Եթե ուղղակի քեզ հաճելի է, որովհետև սիրուն մատանիա դուրդ գալիս է։ Այ մարդ, ուզում ես 10 մատանի կանարա վայելի։ Դիր վայելի։ Բայց որ լցնում ես, ասում ես, հեսա դուրս գամ, փայլը խփի քցի իրանց։ Եհա, ինչ ցանես, այն էլ կհնձես։ Փայլը իրանց է խփում քցում, դու չես հասկանում ոնց ասֆալտի վրով քայլում ես, բայց ոտոդ խփում ես քայլն, ընկնում ես դեմքի փայլը արունի ավերածում։ Ինչ ցանես, այն էլ կհնձես։ Մի հատ խորհուրդ տամ քեզ, սիրելի հավատացյալ ջան, իմ շատ սիրելի քույր ախպեր, ուզում ես խելոք եղի, ինչքան կարաս հարուստ եղի, դրա մեջ ոչ բան չկա, ասում չէ, ասում հարուստ ստանաս, մենակ սիրտդ մի դրա մեջ, սիրտդ չլնի քո հարուստության մեջ, ուզում ես հարուստ եղի, ուզում ես սիրում ես սիրուն շորեր, սիրուն շորեր հակի, իմ համար օրինակ տարբերություն չկա, ինչ կհակնեմ, մենակ չասեն, հանկարծ կեղտոտ է, իմ համար տարբերություն չկա, գիտես շորը լինի, որ հակնես չմրսես, հետ է, բայց եթե դու սիրում ես հակնվել, հակի, եթե սիրում ես լավ մեքենաներ ունենալ, հնարավորություն ունես ունեցի։ Եթե սիրում ես կրթվել, խելքդ շատանա, կրթվի շատացրու։ Բայց մի հատ խնդրանք, այդ ամեն ինչ հարա սուսուփուս։ Հա, շատ փող ունես, սուսուփուս վայելի։ 5 հատ տուն ես առել քաղաքում, սուսուփուս վայելի։ Հա մի ասա մարդկանց, 5 հատ տուն եմ առել, սուսուփուս քո համար վայելի։ Որ սկսում ես պատմել, լոպազանալ, վատ բանը ազատ է դրվում քո կյանքի վրա։ Կյանքիդ կեսին ես գտե, վերջն է։ Իրա նմանը չկա։ Մի զանգի մի անգամից 5 ընկերուներ, դու պատմի ինչքան հնարավորություններ դեր, ինչքան խելոք է, ինչքան սիրուն է։ Որ այդ 5-ից մեկն էլ չգողանա իրան, գոնը իրանց այդ նախանձը մի բան կբերի քո կյանքի մեջ, մի օր կկռվեք իր այս կբաժանվեք։ Գլուխդ կխսուսուս, կամուսանաս կհրավիրես հարստանեկին, թող տենան։ Ցույց կտաս նոր ունեցվածքը։ Հա, բայց մի պայթացրու մարդկանց, մի վրա թխթխթխ, բայց գիտեք, չեք պատկերացնում ինքը ով աս։ Հանգիստ, գաղտնի, մուզ-մուզ, վայելի էլի քո օրհնությունները։ Երբ պետք է վկայել տիրոջ փառքի համար, վկայի, մնացած դեպքերում պրոստը խորհուրդ եմ, մի հատ ուղղակի խորհուրդ եմ տալի քեզ սիրելիս։ Ուզում ես օրհնված լինես, ուզում ես աչք չկպնի, նախան չկպնի, խնդիր չառաջանա, գլուխը կախ հանգիստ վայելի քո օրհնությունները։ Ոչ մեկին մի տրաքացրու, ոչ մեկի հանդեպ հպարտ բան մի արա, մի նախանձ մի գրգռի ոչ մեկի մեջ։ Երկու տեղ էլ կարդամ, մենք մի հատ աղոթ կանենք, հետո հաղորդություն ենք ունենալու։ Հակոբոս 1:9-ը, գիտեք ինչ է ասում։ Թող խոնար եղբայրը պարծենա իր բարձրությունով։ Ասում է, եթե բան ունես պարծենալու, այդ քո խոնարությունն է։ Հիսուսը ինչ էր ասում։ Հիսուսն էլ պարծեցավ։ Հիսուսը պարծեցավ, ասեց. Իմ նման եղեք, ես հեզեմ ու խոնար։ Ինքն էլ խոնարությունով պարծեցավ։ Ասեց, ինձ նմանվեք։ Ասեց, ես օծված եմ, ինձ նմանվեք։ Ասեց, ես փրկիչ եմ, իմ նման փրկիչ եղեք։ Ասեց, ինձ նմանվեք, ես հեզեմ խոնար։ Թող խոնար եղբայրը, ասում է Պողոսը, պարծենա Հակոբոսը, պարծենա իրա բարձրությունով։ Աննորմալ բան է, գիտեք ինչ է, պարադոքս է, ոչ ճիշտ, այս նախադասությունը ինքը մարդկայինով անգրագետ է գրած, բայց հոգևորով շատ խորուն է։
Asma khonar martă parțena ira barțetunov. Iete khonar auren barțr ci tsatsra, che? Ոնց կարա համ խոնարված լինի, համ ինքը բարձր է։ Այ հենց էտա հոգևոր աշխարհում։ Ուզում ես բարձր լինես, պիտի խոնար լինես։ Ով որ քիթը բարձրացնում է, հա? Հպարտությունը ես միշտ ասում եմ, մարդու քթին սենց է խփում, Աստված սենց։ Սենց պրոթես է։ Ամեն անգամ հպարտությունը խփում բարձրացնում, Աստված սենց ցափով տալի գցում է միան։ Երբ որ խոնարվում ես, դրանից մեծ բարձրանալու բան չկա։ Ամեն։ Գաղատացից 6:14 Վերջի տեղն եմ կարդում Սակայն ինձ քավ լիցի պարծենալ բայց միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով որ նրանով աշխարհը իմ համար խաչվեց ես էլ աշխարհին Խաչված մարդը սիրելիս ժամանակ ու ցանկություն չունի պարծենալու Ասում է Պողոսն ասում է եթե բան կա պարծենալու քավ լիցի ասում է որ ես ինչ-որ ուրիշ բանով պարծենամ, բայց մենակ խաչով, որ այդ խաչով ասմա աշխարը իմ համարա խաչված ես էլ աշխարի։ Եթե ուզում ես պարծենաս, ոչ թե լոպազացի ինչ-որ բաներով, այլ պարծեցի խաչով։ Խաչված մարդը իրան չի հետաքրքրում, իրա մասին ինչ են խոսում, ինքը չունի ոչ մեկին ապացուցելու ոչինչ, Ցույց տամ ինչքան լավն եմ ես, ինչքան խելոք եմ ես, կամ ինչքան չգիտեմ, հարուստ եմ ես կամ ինչ եմ։ Մեռած մարդը այսքան ժամանակ տեսել եք, ինչ որտեղ գնաս հանգուցալ պարկած լինի ու մեկ էլ քեզ ասի, բայց մի հատ մատանիս էլ նա ինչ լավն է։ Դե չինում, չէ՞։ Ինքը պարծենալու ման չունի, ինքը պրծած չկա այդ մարդը արդեն։ Տեղել չի, ինքը գնացել է կամ երկինք կամ դժոխ։ Այդ Պողոսն ասում է, ես բան չունեմ պարծենալու։ Խաչով մենակ, որովհետև նրանով աշխարհը իմ համար խաչվեց, ես էլ աշխարհի։ Եթե խաչվել ես այս աշխարհի համար, այս աշխարհի առաջ լոպազանալու ցանկություն չես ունենաս իրենց։ Եթե չես խաչվել, հայել ուզելու ես աշխարհի դուրը գաս։ Խնդրեմ, ոտքի կանգնես։ Հիշում ես առաջարկս։ Սուս փուս վայել։ Հա։ Սուս փուս։ Թող ընկերներից հետ մեկը միամիտ մտնի ձեր տուն, ուշքը գնա։ Շուրկա ասի, լսի, բայց դու ինչ տափուկն ես։ Ես սենց բաներ ուներս, ես խաբար չէի։ Ասես, դե արդ չի եղել, ոչ էի կանլու պատմեի ինչ ունեմ։ Եկա վարը դեկար տեսար։ Հա։ Բայց ոչ թե սաղ ընկերներդ, բարեկամներդ գիտես, որտեղ տուն ունես, ինչ կա, մեջը որտեղ ինչա դրած։ Հիմա էլ եմ որ ասում են տվելա չի խնայել, ով ինչ ունի հեռախոսի մեջ կա։ Հանդիպում եք ու կես ժամ քեզ ցույց է տալիս հեռախոսի մեջ ինչ ունի։ Ինչի։ Սուս, փուս, վայելի։ Ամեն։ Փառք Աստծուն, հիմա աղոթելու ենք, որ պարծենկոտությունը Տերը մեր մեջից հանի։ Հա։ Աստված ուզում է դու օրհնված լինես, խելոք լինես, շատ բաներ ունենաս, սիրուն բրիլանտիկներով մատանիներ ունենաս, հա։ Ամեն ինչ էլ ուզում է Տերը քո համար, բայց չի ուզում, որ դա լինի կողքիների ցավացնելու, տրախացնելու, ապացուցելու համար։ Ապրի քո կյանքով սիրելիս, ապրի քո համար, հա։ Դու ես քո ընտանիքն, քո շրջապատն, ապրի քեզանով։ Ոչ մեկին ոչ մի բան մի փորձի ապացուցես։ Աղոթելու ենք հիմա։ Աղոթելու ենք պարծենկոտության արմատը քանդվի մեր ներսից ու իմաստություն տա չհպարտանանք աշխարհի քաջողություններով Տերը։ Որտեղ կյանքա դու ապրում ես, միգուցե բիզնեսի մեջ ես, միգուցե չգիտեմ, ինչ որ մի պետական աշխատանքի ես, ինստիտուտում ես ու դու կարող ես հաջողություններ ունենաս ու նորմալ է։ Նորմալ է, որ դու ինստիտուտը ավարտես կարմիր դիպլոմով։ Ոչ միայն նորմալ, այլ ողջունելի է, որ դու գերազանցիկ ավարտես դպրոցը, ինստիտուտը։ Ողջունելի է, որ դու աշխատանքի տեղը առաջինը լինես, միշտ քո նկարը կպցրած լինի այն այդ պատի վրա, որ լավագույն աշխատակիցների։ Սա շատ լավ է, սիրելիս, բայց սա քո պարծենելու տեղը չի։ Եթե պարծենում ենք, Տերով պարծենանք։ Ամեն։ Երկնային արքա, Տեր, մենք գալիս ենք քո առաջ ու ներողություն ենք խնդրում
Եթե ինչ-որ իրավիճակներում, Տեր, ուզեցել ենք մեզ ցույց տանք, ուզեցել ենք պարծենալ, ուզեցել ենք ինչ-որ մեկին բան ապացուցել, ինչ-որ մեկին ցույց տալ, որ մենք ավելի առավել ենք կամ ավելի հաջողակ ենք, եթե ինչ-որ մի քայլ ենք արել, Տեր, պարծենկոտության մեջ, խնդրում ենք ներես մեզ, Տեր, խնդրում ենք քանդես ամեն տեսակի ինչ-որ հոգևոր սխալ ուժի ազդեցություն մեր կյանքերի, բիզնեսների, ընտանիքների վրա, Տեր, թող մեր ժողովրդին ոչ մի աչք չմոտենա անգամ, ոչ մի չարուժ չմոտենա Հիսուսի զորավոր անունով։ Ես խնդրում եմ, օգնես իմ քույր եղբայրներին, Տեր, օգնես իրանց ավելի գնան խոնարհության մեջ, եւ եթե հպարտանալա քեզնով հպարտանան, որ ճանաչում ու հասկանում են քեզ, Տեր Հիսուս, չկա այս աշխարհում ավելի մեծ հպարտանալու բան, քան ստե քո հետ հարաբերություններն են, Տեր։ Ես խնդրում եմ, քո օրհնությունը ուղարկես իմ հարազատ քույր եղբայրներիս, բոլոր մեզ լսողների կյանքի մեջ, Տեր, հեռացնես պարծենկոտության ամեն արմատ, օգնես իրանց սուսփուս վայելեն իրանց օրհնությունները, որ դու տալիս ես, Տեր, Հիսուսի զորավոր անունով։ Փառք ու գոհություն քեզ, մեծ հզոր կատարյալ Աստված, ամեն, ամեն, ամեն։ Են գիտես որնա, որ ընկերներով սկսած եք մեկել, միամիտ գրպանից այդ մեքենայի բալանիները ընկնում ա, մեկ էլ տեսնում են վերջի մոդելի ամենալավ ֆիրմայի մեքենայը, բալանիից հասկանում են, ոչ թե որ գալիս ես առաջինը բալանին ես սկսում սեղանի վրա, որ բոլորը տենեն, հա, քեզնից առաջ գնում ա բանը, այն չաղ-չաղ թագավորն ա, որն ա, որ դեմից գնում ա իր բաները, բալանին քցես, որ միա տեսնեն ով ա եկել, չէ, այնքան խոնարհ լինես, որ բալանին աման չես դնես սեղանի վրա, հանկարծ չտեսնեն ինչ մեքենայա, որ միամիտ գրպանից հետ ընկնի, նոր տեսնեն ինչ ա, որ հեռախոսդ նես դնես, որ անպայման հանկարծ ֆիրմանուդ որակը չերևա, անջատա դիմացից, որ համանգան տենան ինչա չկարան հասկանան, ես չգիտեմ, կարողանում են թե չէ, այդքան չեմ հասկանում, որ մարդիկ տեսնեն, որ ոչ թե դու ցուցամոլություն ես անում, այլ ընդհակառակը, չես էլ ուզում իմանան ինչ ունես, հա, խոնա, եկի խոնարհ լինենք, Աստված խոնարհներին բարձրացնում ա գրած, բայց հպարտներին հակառակը։ Տեր օրհնի քեզ, Աստծո օրհնությունը բոլորիս հետ լինի։ Մենք այսօր հաղորդություն պիտի ընդունենք, բայց մինչև կընդունենք, ես ուզում եմ մի հարց տամ, ով է այսօր առաջի անգամ, եթե առաջի անգամ ես, պարզ ձեռքդ ողջունենք ես, հա, Աստված օրհնի քեզ, եթե դու այսօր առաջի անգամ ես, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի բոլորիդ, սիրելիներս, մենք այսօր հաղորդություն ենք ընդունելու, մենք այսօր Տիրոջ հետ, մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ հաղորդակցվել ենք, եթե դու առաջի անգամ ես, քեզ շատ կարևոր է այսօր Բարիշես, ցենց ոչ հայերեն բառ ասեմ, Բարիշես Հիսուսի հետ, ես խնդրելու եմ, եթե դու առաջի անգամ ես, ես իշնեմ ներքև, դու էլ իջի ներքև, մենք իրար հետ գանք Տիրոջ առաջ, ընդունենք իրան որպես Տեր ու Փրկիչ, հետո մենք կաղոթենք, հաղորդությունը կորժնենք ու մենք միասին հաղորդություն կընդունենք, եթե առաջի անգամ ես, արի առաջ, եկեք ծափարենք իրանց, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի, կանգնեք այդպես, կանգնեք այդպես, Աստված օրհնի ձեզ, ահա, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Տեր օրհնի, եկեք, եթե առաջի անգամ եք, եկեք, Պուսկ Գասպոս բլագասլավիտ վաս, Աստված օրհնի ձեզ շատ, եկեք ծափարենք իրան, սիրելիներս, Աստված օրհնի բոլորիդ, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, հրաշք օրհնված ես, գանձս, Տերը թող օրհնի քեզ շատ, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, հրաշք, Տեր օրհնի քեզ, Տեր օրհնի քեզ գանձ, օրհնված լինեք, Աստված օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Տեր օրհնի ձեզ, օրհնված ես, հրաշքս, Տեր օրհնի ձեզ շատ, ես բարև եմ բոլորիդ, հա, Տեր օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, գանձես, հրաշք, օրհնված ես, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ, օրհնված լինեք, Տեր օրհնի ձեզ, Տեր օրհնի ձեզ շատ, Տեր օրհնի ձեզ, օրհնված լինեք շատ, օրհնված լինեք շատ, ես գնամ են կողմնել բարև եմ ու մենք մի կարճ աղոտք պիտի անենք իրար հետ, Աստված օրհնի բոլորիդ, ում չեմ բարևել ձեզ, հա, Աստված օրհնի ձեզ, չեմ բարևել, չէ ձեզ, Տիրոջ օրհնությունը ձեր հետ, հրաշքս, օրհնված լինես լիքը, լիքը,
Parc tiroce, te roșnițez, mer parabanțună toga. Aha, asta ați roșnițez. În ce încavac fel stăxie nerez? Mi-a ca ce a avut pe Diana în chirare. Mic și domen ca ori tuțune încă în tunelul, men chisusi het, dar ne luăm încă mec. Ira Arion nu marmin ne încă în tunelul. Mame n-am cambiat pentru tunelul ca ori tuțun, men tiroce Arion nu marmin ne în tunelul încă mer mec. Hima vorbisi ha ori taxfen chirahet, este zumem aracertin, du հարաբերությունները կարգավորես Հիսուսի հետ։ Այստեղ բոլորն են միանգամի չել են, միանգամ էս աղոտ քարել են։ Պողոս առաքյալը սա անվանում է ապաշխարության աղոտ։ Երբ որ գալիս ես Հիսուսի առաջ, ասում ես. Տեր Հիսուս, մինչև հիմա ինչ մեղքեր գործել եմ իմ կյանքում, ինձ խաներ արել եմ կներես։ Էլ չեմ անի։ Խնդրում եմ ներես, մաքրես, կյանքս քեզ եմ տալ։ Թող բարձանա, ես իրա տարածքն ինչ ուզում ա թողանի։ Ասես կյանքս քեզ եմ տալի։ Ես խնդրեմ ովքեր որ համացանցով են նայում, դուք էլ ես աղոտքը մեր հետ անեք։ Կարճ աղոթքա, սրտից սիր, դու ես ու քո Աստվածը։ Կաղոթեք մեր հետ, հա։ Փակի աչքերը իմ հետ կրկնի, ասա երկնային արքա։ Ես գալիս եմ քո առաջ։ Հիսուս Քրիստոսի անունով։ Սիրելի Հիսուս։ Ես ներողություն եմ խնդրում։ Իմ առած բոլոր մեղքերի համար։ Եվ հրաժարվում դրանցից։ Ես հավատում եմ, որ դու խաչվեցիր, մահացար, և երրորդ օրը հարություն առար ինձ մեղքերից ազատելու համար։ Այսօրվանից ես իմ կյանքը քեզ եմ տալի։ Դու ես իմ Տերը ու իմ Աստվածը։ Եկ, թագավորի իմ կյանքում և մկրտի ինձ քո Սուրբ Հոգով, հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու։ Ամեն։ Ամեն, Փառք Տիրոջը, Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, Աստված օրհնի ձեզ, Աստված Շունչը ասում է, երբ որ մեկը սրտով է աղոթք անում, իր անունը գրվում է կյանքի գրքում, ոչ թե նրա համար, որ դու լավն ես կամ ես լավն եմ, ինքն է լավը, ու ինքը իմ ու քո համար խաչվել է, խաչի վրա գնացել է մեր մեղքերի համար գինը վճարել, որպեսզի ես ու դու ազատվենք այն պատիժից, որ սպասվում էր մեր մեղքերի համար։ Այսօրվան ես դու Տիրոջ սեփականություն ես սիրելիս, Աստված օրհնի քեզ, մեր դռները բացակու համար, մեր սրտերը բացակու համար։ Եվ ես այսօր ուզում եմ, քանի որ դու առաջինն ես, առաջի անգամ ես եկել, ուզում եմ հատուկ պատվի արժանանաս, մենք հիմա հաղորդություն ենք ունենալու, խնդրում եմ չգնաս, առաջինը դու ընդունես հաղորդությունը։ Լավ, հիմա ես խնդրեմ շարեք, ինքը, ես ասեցի, չէ, ինչ ուզում ա թու անի, թողը իրա տարած գնա, ես ոնց հասկացա քարոջիչ ա հասունանում։ Արդեն մանա գալիս, տարասկին ընտելանում է բաժակով, ամեն ինչով, կաֆեդրայով, լավ է, շատ լավ է, Աստված օրհնի ձեզ։ Փառք Տիրոջը, ես հիմա կբարձանամ, երկու բառ կխոսամ հաղորդությունից, հետո մենք բոլորս իրար հետ հաղորդություն ենք ընդունելու սիրելիներս։ Դուք առաջինը կընդունեք, մնացեք այսպես կանգնած, հաղորդությունից հետո կխնդրեմ մեր եղբայրների հետ կբարձանաք վերև, մենք ձեր համար նոր կտակարան ունենք, նվիրենք, շփվենք, ծանոթանանք ձեր հետ, հա, չգնաք, հաղորդությունը ընդունելուց հետո, այսպես իրանք ձեզ կուղորդեն կբարձանաք վերև, հա, Աստված օրհնի ձեզ։ Մնացածն էլ հաղորդությունը ես կխնդրեմ սկզբից գան իրանցից հետո իհարկե, թող մեր նոր եկածներին կպատվենք, հետո կգան վերևի շարքերից, նոր կամանց կգաք մնացածներդ։ Տեր օրհնի ձեզ, մնացեք կանգնած, ես բարձանամ մի երկու խոսք խոսեմ հաղորդությունից ու հետո կընդունենք իրար հետ։ Գիտեք, երբ որ վերջի հանդիպումն էր ստացած աշակերտների ու Հիսուսի, ընթրիք էին անում, Հիսուսը ասեց, պատրաստեք իմ համար ընթրիք, ես զատիկը կարևոր զատիկա։ Եվ այդ ժամանակ աշակերտները դեռ ոչինչ չէին հասկանում, բայց երբ որ, թողեք իրան, երբ որ հացը կերան, Հիսուսը մի տարօրինակ բան արեց, վերցրեց գինին ու հացը, սկզբից հացը տվեց, ասեց, ջարդես, տվեց, ասեց, առեք, կերեք, ես իմ մարմինն եմ։ Հետո Արունը գինին վերցրեց, խմեք, սա իմ արունն է, որ ձեր համար թափվում է։ Աշակերտների համար առաջի հասկից տարօրինակ էր, բայց հետո իրանք հասկացան։ Մենք էլ լավ հասկանում ենք, ինչ ենք անում, երբ որ հաղորդակցում ենք մեր Տեր Հիսուս Քրիստոսի հետ։ Սա ուղղակի հաց, ուղղակի գինի չի։ Եվ մենք հիմա կաղոթենք, ինքը դառնալու է Տիրոջ մարմինն ու արյունը։ Պողոս առաքյալ առաջի Կորինթացի 10:16-ում գիտեք ինչ ասում, այն օրհնության բաժակը, որ օրհնում ենք, չէ որ հաղորդություն է Քրիստոսի արյունի։
այն հացը, որ կտրում ենք, չէ որ հաղորդություն է Քրիստոսի մարմնին, որովհետև մեկ հաց, մեկ մարմին ենք մենք շատերս, որովհետև ամենքը այն մեկ հացից ենք վայելում։ Մեր հացը Հիսուս Քրիստոսն է, սիրելիներս։ Աստված օրհնի շատ, մենք հիմա կօրհնենք հաղորդությունը, հետո դու կարող եք մոտենալ ու վերցնել, սիրելիներս։ Երկնային արքան, մենք քո առաջ ենք բերում ես պարգևները, ու խնդրում ենք, որ իջացնես քո Սուրբ Հոգու օրհնությունը, օրհնես ես հացն ու գինին, որ մենք ընդունելով ընդունենք քո մարմինն ու քո արյունը։ Երկնքի երկրի առաջ մենք օրհնում ենք սա, ուրճակում ենք Սուրբ հաղորդություն, Հիսուսի զորավոր անունով։ Ամեն։ Ամեն։ Փառք Տիրոջը, Աստված օրհնի ձեզ, ես կխնդրեմ ծառայողները կանգնեն, և կարող եք սկզբից սպասեք, մենք մեր հյուրերին օրհնենք, այսօր հաղորդությունով, հետո դու կարող եք վերևից իջնել ու ընդունել։ Տեր օրհնի ձեզ։